Շնորհակալություն։ Պարոն Ավանասյան, հեղինակային եւ հարակից իրավունքներ հետ կոլեկտիվ հիմունքներով կառավարման կազմակերպությունները համաձայնագրի 4-րդ հոդվածի առաջին կետի պարտավորեն ստեղծել ինտերնետային կայքեր, ապավել դրանց հասանելիությունը եւ 3-րդ ենթակետով պետք է ձևավորեն ռեեստրներ, որտեղ կպարունակվեն այդ հեղինակային իրավունքների վերաբերյալ տեղեկատվությունը։ Քանի որ սա ԵԱՏՄ, այսպես ասած, միջազգային պայմանագիր է, արդյոք համանված է, թե ինչ լեզվով են իրականացվելու այդ ռեեստրներում աշխատանքները եւ ինչպես է իրականացվելու առանձին վերցված երկրների միջև այդ ռեեստրների փոխգործակցությունը եւ իրար համապատասխանությունը։ Շնորհակալություն։ Հետևյալ ձևի ենթադրում եմ, որ այս պահին հեղինակային կառույցները արդեն իսկ իրար հետ աշխատում են։ Կայքի պահանջը սահմանված է ավելի շատ հենց թափանցիկության նպատակով, ուստի այս պահին ենթադրվում է, որ դա լինելու է տեղական, այսինքն ազգային լեզվով եւ ռուսերեն, որպես ամենայն տարածված լեզու, բայց նաեւ հիմնականում բոլոր այդ կայքերը անգլերենն են ունենում իրանց մոտ, այնպես որ կարող են հեղինակային իրավունքների պաշտպանության կառույցները արդեն իրար հետ դա քննարկել ու որոշել, որ օրինակ բոլոր կայքերը նաև հայերեն պետք է լինեն։ Հիմնականում դա իհարկե ծախս է ենթադրելու, այնպես որ դա իրանք իրար հետ բանակ պետք է բանակցեն։ Ռեեստրների վերաբերյալ արդեն իսկ ռեեստրները փոխգործելի են, այսինքն իմ ռեեստրը կարող են հարցում ուղարկել եւ ես նույն ձեւի կարողանում եմ իրանց ռեեստրը ուղարկեմ։ Այնպես որ սա ուղղակի դրույթա, որ հանկարծ որևէ բան չփոխվի դեպի վատը։ Այս պահին սա արդեն իսկ իրարում է, կարելի է ասել, ուղղակի մենք սա ֆիքսում ենք, որ ապագայում դեպի վատը փոփոխությունները չլինեն։ Շնորհակալություն։ Արձագանքման կարիք կա համեցի։ Բարի, շատ լավ է, շատ ողջունելի է, որ ռեեստրները իրար հետ աշխատելու են, որպեսզի այդ աշխատանքների ինքնանպատակ չլինեն եւ փոխգործակցելությունը։ Ենթադրում եմ նաեւ ԵԱՏՄ շրջանակներից դուրս այդ ռեեստրները եւս կգործեն եւ միջազգային մակարդակով հեղինակային իրավունքը կպահպանվի։ Շնորհակալություն։ Միջազգային մակարդակում արդեն բավականին շատ պլատֆորմներ կան, մի քանի հատ, որոնք այդ հեղինակային իրավունքը գրանցում են իրականացվում, այնպես որ այո։